Մեր քաղաքական դաշտի ամենամեծ առանձնատկություններից մեկն է, որ արդեն 25 տարի է Հայաստանում ձախողվել են թե իշխանությունները մեծամասամբ, բայց ձախողվել են նաև մեծամասամբ ընդդիմությունները։ Եվ ահա այս տարօրինակ եւ մտահոգիչ խնդրի մասին մենք այսօր ագորայում զրուցելու ենք քաղաքագետ Անուշ Սեթրակյանի հետ։ Բարև ձեզ, Անուշ, շնորհակալություն, որ եկաք։ Եվ միանգամից առաջին հարցը հենց. ինչու հերթական անգամ Հայաստանում ձախողվեց ընդդիմությունը։ Որովհետև հերթական անգամ փաստվեց մի շատ տխուր բան, որ մենք չունենք քաղաքական հանրույթ։ Ուշադիր, ոչ թե չունենք հասարակական հանրույթ, քաղաքացիական հանրույթը ձևավորվում է։ Կասեր իմ շատ մտերիմ Զարա Հովանեսյանը, նաև հակահանրույթն էլ է ձևավորվել դրա հետ մեկտեղ։ Այո, բայց քաղաքական հանրույթ չի ձևավորվել, և դա շատ բնական է, որովհետև այդ սահմերը պետք է դրվեն ինքը մշակութաբանորեն, նայեք, մոտավորապես 15-16-րդ դարում։ 15-16-րդ դարերից եւ առաջ եւ հետո մեզ մոտ մի խնդիր է եղել, արտաքին թշնամու դեմ պայքարը։ Ընդ որում, դա չի եղել վատ պատմական վիճակից, դա եղել է ազգի պրիորիտիզացիայից, այսինքն թե ինչն ես համարում այսպես կոչված քո գերակա շահ։ Բոլոր երկրները, բոլոր պետությունները ունեցել են արտաքին թշնամի։ Ընդ որում շատ հաճախ այդ արտաքին թշնամիները պայմանավորված են եղել և քաղաքական, և կրոնական գործոններով, բայց ոչ մեկի համար դա չի դարձել պետության ոչնչացման պատճառ կամ պետության կայացման պատճառ, որովհետև մարդիկ հասկացել են, որովհետև եվրոպական քաղաքակրթական միտքը, որ սկսել է արտադրել փիլիսոփայական գործեր, որից մենք էլ մի քիչ այնպես մեծ մաս չունենք հիմա, որովհետև հենց ասում ես մեր հայկական այս կոկորտան առաջամաղ ոմբա մեր շիրակացին բաբա, փիլիսոփայական միտքը դա միտք է մտքի մասին։ Քանի դեռ դու չես արտադրել միտք մտքի մասին, դու չես կարող համարվել իրավապահ փիլիսոփայական դիսցիպլինան հետնորդ։ Դրա համար չկա այդ քաղաքական ծրագիրը, քաղաքական ծրագիր երբևէ չի եղել։ Թուրքի դեմ պայքարը դա քաղաքական ծրագիր չէ։ Պարսիկի դեմ պայքարը դա քաղաքական ծրագիր չէ։ Չգիտեմ էլ ինչ ներքին թշնամու մասոնների դեմ պայքարը եւ այլ, դա քաղաքական ծրագիր չի։ Ու այստեղ է մեր եւ Ռուսաստանի ընդհանրությունը եւ փոխադարձ սերը։ Այդ մեր սերը հիմնված է նրա վրա, որ մենք չունենք քաղաքական ծրագիր։ Այսօր ինձ մի թերթի լրագրողը ցա տալիս, ասում է, իսկ ինչու՞ եք տեսնում ձեր քաղաքական ուժի առաքելությունը։ Ասում է, քավլիցի, քաղաքական ուժը հո մեսիա չի, որ ունենա առաքելություն։ Քաղաքական ուժը պետք է ունենա գործողությունների ծրագիր։ Չեն հասկանում, ու նա ռուս ազգն է համարում, որ ինքը ունի առաքելություն, հայերն են համարում, որ ինքը ինչ որ մի առաքելություն ունեն։ Իմ վերջին այսպես մտորումներով հայ այսպես կարծրատիպի առաքելությունը դա աշխարհի ամենահին ազգիներն են։ Ինչ որ առաքելությունն է, որ չեմ հասկանում ինչ առաքելությունն է, դա պետական կառուցման ծրագրում մի սքան դեր է կատարում, այսքան։ Եվ դրա համար, երբ որ ասենք նայում եմ հեռահարես բանին, ինչ ընդդիմություն, ինչ իշխանություն, ամենը ձևավորվում է ըստ քաղաքական ծրագրի։ Քաղաքական ծրագիրն է իր հերթին պետք է նպաստի պետության կառուցմանը, այսինքն չի լինի քաղաքական ծրագիր։ Չեք կարծում, որ այդ քաղաքական հանրույթը եւ այդ քաղաքական ծրագրերը, որոնք ենթադրվում են, որ պիտի ստեղծվեն, պետք է հարմարեցվեն եւ ադեկվատ լինեն այն համակեցական կառույցին, հա, այսպես ասած, որի մեջ որ մենք ապրում ենք, թե մշակութային, թե հոգեբանական, թե պատմական, քաղաքական եւ մի շարք այլ բաղադրիչներով։ Հիմա մեզանում համակեցական տեսանկյունից մենք մեզ չեն կզգում իբրև քաղաքական հանրույթ։ Մենք մեզ չենք զգում պետական հանրույթ, հա, պետական են չենք զգում, ասենք քաղաքացի չենք զգում, որովհետեւ յուրաքանչյուր քաղաքացի ունի իր արամեր ծրագիրեր, որոնք նրա գլխում այսպես ասում է խցկած են, ընդ որում խցկած են սեփական կանքով, եւ ինքը այդ ապակաղաքական եւ իբր թե քաղաքական փսեվդո քաղաքական ծրագրերի մեջ խճճվել է։ Ինչ ես ուզում, բան ասում է, ուզում եմ ապահով ապրեմ, շատ լավ, ուզում ես ապահով ապրել, շատ նորմալ բնական պահանջը, ուզում եմ անվտանգ ապրեմ, շատ լավ, կնկարագրես ինչ ձևով ես դու ուզում հասնել այդ անվտանգության ու ապահովությանը, եւ անմիջապես սկսվում է իշխանությունները կերել են բաները, ես սրանք սենց են արել, ասենք դա կարող է լինել զուտ ճշմարտություն, հա, բայց քո պատկերացումների դա կապ չունի,
դու ունես, պիտի ունենաս, եթե դու մի բան ուզում ես, իրավապ, չէ՞, դու ուզում ես գնաս հաց ուտես, դու գիտես, թե ինչ ես գնալու պատրաստ ես։ Հավատացնում եմ, դες քաղաքական միտքը նույն պրագմատիզմի շրջանակներում։ Դու պիտի ունենաս, չէ՞, քայլերը, հաջորդական քայլերը, թե ինչ ես ուզում անել։ Բայց հիմնականում մարդիկ, նույնիսկ եթե արտասանում են այդ քաղաքական քայլերի հաջորդականությունը, իրենք չեն պատկերացնում դրանց իրացման տեսակը։ Կոնկրետ չեն խոսում, ես դա վերջերս երեք այդ տերմինը հայտնագործեցի, անվանում եմ այն քաղաքական շրջանցման բառապաշար։ Եվ որ դու ասում ես ինչ-որ մի բան, ասում ես շատ գեղեցիկ, լիքը բառեր ես օգտագործում, տեղեկացվածություն, իմացություն, այլի ասեմ, տեսլական, նույն առաքելություն բառը, հա կարելի ասել, չէ՞, ավան ասելուց, ասում եմ հալվա ասելուց, բերանում հաստատ քաղցր չի լինում։ Ահա այդ տերմինների հետևում թաքնված են մեր բոլոր ծախողումները, մենք վախենում ենք ուղիղ խոսքից, մենք վախենում ենք, այսինքն ապահով ծրագիր, ասում են, բայց պետք է պահպանվեն մեր բազմադարյա մշակութային ավանդույթները։ Այն, որ մարդ աստծո, ո՞րն է քո բազմադարյա մշակութային ավանդույթը։ Ու այստեղից գնում այն, ռուսները ասում են, երիս, իսկապես մի բան, որը ընդհանրապես ենթակա չի կլասիֆիկացիայի։ Մարդը սմարտ լինի, հայազգը շատ հին ազգ է, ոչ թուրքերին, թուրքը մնում է թուրք, այդ խճողակը, որ լցնում է մեր հանրության գլուխները, վերջիվերջո բերում է քաղաքական ծրագրի բացարձակ մշուշապատության։ Մենք խնդիր ունենք մշակութայնորեն զարգացնել մեր հանրությունը, ինչ որ կա։ Գիտեք, ես ձեզ ասեմ, շատ պոզիտիվ ելքեր կա։ Այ ուզում եմ մշակութաբանական մի օրինակ բերեմ։ Այս վերջին հենց այս դեպքի վրա բավականին աղմկահարույց։ Տեսեք, մեր գյուղնախարարը շատ պատկերավոր, այսպես հայկական պերճախոս լեզվով, ասել է, որ դե բանը կարտոֆիլ աղջիկա նման պիտի արագ բանես, նույն ձևով մենք առաջին ուզողին 10, նույն ձևով մենք ասում ենք աղջիկը անկտրել ձմերու կայվայլուն, հիմա ուշադիր եղեք, այսպես կսուչված միջին սերունդը ընդվզում է այս բողոքի դեմ, ասենք ասում է, հա ինչ են ասել, որ բանը, իսկապես, ասենք նույն ձևով ասում ենք աղջիկ անկտրել, ինչքան շուտ ամուսնանա աղջիկը, այնքան լավ եւ այլ եւ այլ, բոլորը հասկանում են այն կոնտեքստը, որով գյուղնախարարը օգտագործում է այդ բառը։ Երիտասարդ սերունդը, ասում չէ, մենք մեզ վիրավորված ենք զգում, ինչ որտեղ, գուցե միջին սերունդի համար դա անհասկանալի է, եւ հենց այդ տեղը մշակութային առաջ խաղացումը, որովհետեւ այսպես արժանապատվության գեր զգայուն ընկալումը անձնական արժանապատվության, հետո կբերի քաղաքացիական արժանապատվության, հետո կբերի պետական արժանապատվության, որտեղ ամեն ինչը սկսվում է անհատական արժանապատվությունից։ Մեզ երկար տարիներ թեկուզ եւ ընտանեկան մակարդակով, կլիշեների մակարդակով զնգել են այդ անձի ինքնագիտակցումից։ Բանը մեծ հպարտությամբ ասում եմ, որ լավ բաժանում եմ տվել աշխարհի, ասել եմ ամբողջ աշխարհը քաղաքակրթական սահմանագծերից բաժանվում է հրահանգավորվողների եւ ինքնագիտակցվողների։ Եվ ինքնագիտակցվողները միշտ պետք է իշխեն հրահանգավորվողներին, դա այդպես է։ Եվ նկարաշուն գտնվում ենք դերևս հրահանգավորվողների։ Մենք գտնվում ենք ավելի վատ է ինքնահրահանգավորվողների, այսինքն մենք ինքներս մեզ տալիս ենք անորոշ բնույթի եւ անորոշ որակի հրահանգներ, եւ դրանք սուրբ հետեւում ենք, այսինքն մարդը smart լինի։ Ոչ, մարդը ոչ թե պետք է smart լինի, մարդը պետք է լինի բանի մած, գիտակ, գեղեցիկ, հիշում եք այն գարգանտյուայի ուսումնառությունը վերածննդի մարդու, դա ներդնումն էր։ Տեսեք ինչ էր անում այդ տղան, առավոտը սովորում էր բանը, Բիբլիան, այսինքն առնչվում էր բարձրան, հետո սովորում էր փիլիսոփայություն, հետո սովորում էր ֆլեյտա, այսինքն առնչվում էր, հետո գնում էր լողում էր, այսինքն մարմիններ կոփում, հետո գնում էր ձիավարժության։ Այստեղ դա մարդու զարգացման հարմոն, ոչ թե մարդը պիտի մարդ լինի, ոչ, մարդը պիտի կատարյալ մարդ լինի, դա է ծրագիրը հումանիզմի, դա է ծրագիրը արժանապատվության, դա է ծրագիրը մարդու ընդհանրապես։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ մշակութային, քաղաքակրթական, համակեցական տեսանկյունից մենք դեռևս ունենք մի շարք արխետիպեր կամ չգիտեմ ինչեր, որոնք դեռևս կարծատիպեր, որոնք դրանք պետք է հաղթահարվեն, եւ այստեղ մի հարց եմ ուզում տալ ձեզ։ Արդյոք քաղաքականությունը կամ քաղաքական գործիչները եւ քաղաքական ուժերը պիտի ունենան պատասխանատվություն, թե ոչ
որոշակի հարցադրումներ կատարելու մեր համակեցական տեսակի տարատեսակ բաղադրիչների վրա։ Արդյոք պիտի մենք ունենանք օրինակ ասպես կոչված համակեցական ընդդիմություն, որ ինչ որ մեկը գա եւ ասի գիտեք դուք սխալ եք ապրում։ Դե այդ համակեցական ընդդիմության դերը մշակութաբանորեն տարիներ եւ դարեր շարունակ ստացնել է երիտասարդությունը։ Այդ հայրեր որդին եւ ճեղքվածքը պապական ճեղքված չէ, չէ՞, դա ես նայես ռուսական գրականությանը, տեսնես թե այնտեղ ինչ է կատարվում, ավցեցի եւ այլն եւ այլն, եւ ես միշտ ընդվզում եի մոտապես մի 5-6 տարի առաջ ասում եմ, որ հայրեր որդին եւ ճեղքվածք չկա։ Էս ինչ բան է, հայրերը ոնց կերել են քաբաբը, որդիները նենց հետեւողականորեն շարունակում են քաբաբի ավանդույթը։ Ու մեկ էլ հանկարծակի մշակութային պայթյունի նման, եւ ես հասկացա, որ դա ինտերնետային սերունդ է, դա ինտերնետ սերունդն է, ինքը ինտերնետից վերցրեց այլընտրական մշակույթ եւ ուղակի կոպիտ, շատ կոպիտ, երբեմն նույնիսկ ուրճացած, երբեմն նույնիսկ գրոտեսկային ձևով ներդրեց ռեալիաների մեջ, առաջացնելով մշակութային պայթյուն։ Եվ այդ մշակութային պայթյունը իսկապես երիտասարդության բանն է, առաքելությունն է, որտեղ գիտեք քաղաքական ուժի, երբ որ ասում ես դու համակեցական ստանդարտների դեմ պայքարի, դա շատ լավ տեսլական է, բայց ոչ մի քաղաքական ուժ դրա վրա չի գնա, որովհետև յուրաքանչյուր համակեցական ճահիճ դա ձայնը։ Ինչ ասելա, 5000 դրամ կաշառք, դա աշխարհի ամենա վատ, ամենը նյութական եւ ամենաբնութագրական համակեցական ճահիճն է, էլի գոնե ինչ որ մի բան ինձ դուր, գոնե ինչ որ մի բան ինձ դուր ծրի, դե որպես հայկական մենտալիտետի գրքի հեղինակ դա գիրքը չեմ հանում լույս աշխարհ, բայց ես կարող եմ ինչ որ հատվածներ ցիտել դրա իրավունքը, ասել որ մեր մեջ ապրում է այդ բանը, գաղթական ժողովրդի հոգեբանությունը, երբ որ մենք չենք սահմանում երկարաժամկետ ծրագիր, այսինքն ավելի լավ ունենալ 5000 հիմա, քան 500000 3 ամիս հետո։ Մարդ աստծո, չէ՞ որ յուրաքանչյուր բան հիմնված է ապագայի վրա, ոչ ներկան, ոչ անցյալը մերը չեն, մեզը պատկանում միայն ապագան, այսինքն մենք պետք է կարողանանք այդ երկարաժամկետ ծրագրի շահավետությունը հաշվել, որը երբեք մենք չենք հաշվում, մենք չենք ասում, ասենք մենք բնապահպանական բանով ինչ ենք թողնում ծերուններին, մենք չենք դա ասում, թե ինչպես ենք ավիրում երեխաների հոգեբանությունը, մենք չենք մտածում, թե ինչա կատարում քաղաքական քաղաքացիական դաշտում, նույնիսկ եթե ժողովրդի մեջ սերմանվում այդպիսի հուսահատություն, ոչ մեկը չի մտածում, բոլոր Հայաստանը սկսի լուրջ վտանգ սպառնալ, ինչ հասարակությունը գնալու կրվելու իր պետության անկախության համար, դա բոլորը երկարաժամկետ հեռահար ծրագրեր են, որի մասին ոչ մեկը չի մտածում վերևում, բայց ցավալիորեն ոչ մեկը չի մտածում նաև հորիզոնական մակարդակի վրա, դա բանա, դրա համար ասում եմ առաքելությունը երիտասարդությանն է, իրենք իրականացնում են, ասեմ ձեզ, որ իրականացնում են առայժմ մի փոքր այսպես բան ձևով, որ ասում եմ քիչ հայերեն ասեմ, այդ բառը ոչ ոք ինձ չի նեղանա, խամ ձևով, էլի, դե բնական է, որտեղից պիտի լինի, բայց աշխանաբար դա որակ կստանա, դատայիստական բաներ չեն գրում, էլի, մանիֆեստներ, ցավալիորեն։ Գուցե որովհետև որպես անկախության ժամանակի ընթացքում զարգացած սերունդ առաջին սերունդն է, որը պիտի մտնի այդ բախմանը։ Նո, անկախություն որպես այդպիսին ես չեմ տեսնում Հայաստանում։ Ֆորմալ անկախություն։ Նո, դա նույնիսկ ֆորմալ անկախությունը ինքը ունի իր ատրիբուտիկան, իսկ այդ ատրիբուտիկան ֆորմալ անկախություն նախ եւ առաջ պետության քաղաքացի լինելու զգացումն է, որ մեզ մոտ այդպես կայուն բաղադրիչ չի, նույնիսկ ասում ռուսների մոտ կա այդ պետության քաղաքացի լինելու կայուն բաղադրիչ, ուկրաինացիները ունեն, տեսեք բելարուսներն են սկսել ձևավորել եւ նույնիսկ ղազախներն են պայքարում այդ գիտակցության համար, չէ, մենք համարում ենք դա չորրորդական, օրվա հացի նաղդի հոգեբանության համեմատ դա այսպես չորրորդական 5-րդ ծրագիրն է, որ ասում ես պետություն, հա ի՞նչ պետություն, ի՞նչ պետություն կարևորը թուրքն է, բան էլի ասում ես քավլիցի, թուրքը ուժեղ պետության մոտ նույնիսկ չի համարձակվի ուժեղ, ժողովրդավարական, ընդունված, սիրված, գնահատված, ասում 100 անգամ էլ պատրաստ եմ ցիտել այդ հարցազրույցը Իսրայելի նախագահ Պերեսը, հարցազրույցը տալիս CNN-ին, եւ ասաց դուք ո՞նց եք, ասաց ինչի վրա եք հույս դրել, Ամերիկայի վրա եք հույս դրել, որ այսպես աջ ու ձախ ժամանակ են շատ կոպիտ քաղաքականության դիմել, ասաց երբևէ չմոռանաք, այդ արևելյան ռեգիոնում Իսրայելը ժողովրդավարության
եւ արժեքների միակ օրը։ Եվ հաղորդավարը ոչինչ կարողացավ պատասխանել, որտեղ դա իրապես այդպես է։ Ներքին ժողովրդավարության մասին խոսքը, որտեղ ես հիմա արդեն ակնկալում եմ մեկ կողմից մեկը կասի, բա իսկ պաղեստինցիներին ոնց են ճնշում, այդեն երբ որ ասում ենք Ամերիկայում ապահովը, սովետական ռոպագանդան ասում էր, որ Ամերիկայում աֆրոամերիկացիները ճնշում են, դե տեսանք միջև պրեզիդենտը ոնց են ճնշում, ասենք հա, բայց դե այնուամենայնիվ դա ռոպագանդիստական հնարք է, խոսքը գնում է ներքին ժողովրդավարության մասին, որովհետև գիտեք ոնց է, եթե քո ընտանիքը սոված է, քեզ ոչ մի փող չի տա պարտքով, եթե քո ընտանիքը լավ վիճակում է, քո մեջ կներդնեմ, որովհետև նշանակում է դու այդ մինի յունիթի համար կարողացել ես օգտանես։ Նույնը պետությունն է։ Եթե քո պետության քաղաքացին կուշտ է գոհա նորմալազարգացող, պետությունը վարկանիշը սկսում է բարձրանալ։ Եվ հակառակը, դա ինքան պարզ մեխանիզմ է, որ ես ուղղակի եւ գիտեք ոնց է հայ երբեք չի կապում իր բարեկեցություն իր պետության բարեկեցության հետ, դա եւս հերթական, որտեղ չունի պետության գիտակցում, դե գիտեք ոնց է, որտեղ չունի պետության գիտակցում, բայց այդ ես ասում եմ, այդ անկախությունը որ հաստատվեց, այ հաջորդ օրը որ բացեց կառավարությունը աչքերը, փոխանակ մտածեր հնարավոր մենաշնորների, չգիտեմ ինչի մասին, նա նախ եւ առաջ պետք է մտածեր այդ պետական գիտակցության ամենօրյա պրոպագանդիստական ներդրման մասին։ Գուցե որովհետև ընտրախավն ինքն էլ չուներ այդ պետական գիտակցությունը։ Այստեղ ամենավատ բանն է, որովհետև մենք անկախությունը սկզբում ընկալեցինք իբրև հողային պահանջ, դա Ղարաբաղյան պահանջներ, բան տարածքային, որը իսկապես մեր սուրբ իրավունքն է, հենց այդ Ղարաբաղի հարցում, այդ մեկը հաստատ։ Հետո դա ընկալվեց իբրև հակասովետական խնդիր, որը հա էլի հասկանալի էր, չնայած ես օրինակ չեմ պատկերես, սովետական միության ամենահզոր արտագոնիստն է, բայց կոնկրետ Հայաստանի պետության պարագայում սովետական միությունը ավելի շատ օգուտ էր, քան վնաս, դա Մերձբալտիկա չէր, սովետական միությունը ժառանգեց շատ թույլ տնտեսությամբ, շատ գավառական բարքերով մի երկիր, որը կարողացավ բերել հասցնել արցախյան մարտի գիտակցության ստանդարտները, ձևավորվեց սովետական միությունը, բայց մենք հա մեր ծրագիրը հրճակեցինք հակասովետական լավ բարի, տեսեք տարածքային հակասովետական, իսկ հետո պետք է սկսվեր երրորդ ամենակարևոր, ամենաերկար եւ ամենաարդյունավետ փուլը, պետական գիտակցության ներդրումը, ոչ մի ձևով այդ պետական գիտակցության ներդրումը չեղավ։ Ու տեսեք ինչա հետաքրքիրը, ռուսական քաղաքականության հետ մենք կամ լրիվ ժողովրդավար էինք Ելցինյան մանով եւ կիսասոված, ինչպես Ելցինյան Ռուսաստանը, կամ կիսա ժողովրդավար, ինչպես Մեդվեդևը, հիմա եկել է հասել է Պուտինի ժամանակը, մենք արդեն այնպես ինչ որ բռնապետ ենք, մենք հայելու նման արտացոլում ենք ռուսական քաղաքական այսպես դաշտի խրտժությունները, չհասկանալով մի բան, որ այդ երկիրը եթե անգամ բոլոր տեղերից սանկցիաներով փակեն, գոնե իր գազը վառելու են, իսկ մենք այդպիսի շռայլություն մեզ չեն կարող թույլ տալ։ Տեսեք, դուք նշեցիք արդեն, որ մենք չենք սովոր չենք կարողանում մեր առջև դնել երկարաժամկետ նպատակներ եւ հասնել դրանց, գուցե դրա խորքային պատճառներից մեկն էլ արդեն ձեր խոսքի սկզբնամասում նշած մեր այդ ձգտումն է անընդհատ բավարարելու, անընդհատ ընկնելու ապահովության հետևից, այդ ապահովության բնազդի հետևից, որովհետև երկարաժամկետ ծրագիրը ենթադրում է ռիսկ, ռիսկը ենթադրում է որոշակի անապահովության զգացում, բայց քանի որ մենք անընդհատ ապահովությանն ենք կառչած, մենք չենք դնում երկարաժամկետ ծրագիր։ Ու Հայկ ջան, գիտես ինչն է հետաքրքիր, որ անընդհատ ապահովությանը կառչած ազգ անվերջան ապահով վիճակում է։ Այդ այդպես է, ասում եմ, ինչին որ դու ձգտում ես այդպես ցանկացած գնով, դու հաստատ դա չես ստանա։ Եվ ցավոք սրտի այդ ապահովության այդ պատրանքը քարոզում է եւ իշխանությունը եւ ընդդիմությունը մեծամասամբ, ոչ բոլորն իհարկե, այդ մաքսային միության հիմնավորման մեջ որ դրված այդ բաղադրիչը հանում մեր ապահովության մեջ դնում է։ Հիմա նայեք, այդ հանում մեր ապահովության բաղադրիչը ներդրվել, դրանից հետո սահմանը ալեկոծվում է, տնտեսապես գները բարձրանում են, բայց ասում մենք ապահովենք, ասում են գիտեք ինչ ապահովենք, թե չէ գիտեք ինչ են կարող լինել Թուրքիան, ասում Թուրքիան 2000 ախր տեսեք շատ լավ պահ էր այդ Եվրասիայի ծրագիրը ընդհանրապես տապալելու թուրքական ասպեկտով, որտեղ դիմացը Եղեռնի 101-ն էր եւ հաստատ Թուրքիան քայլեր չէր ձեռնարկելու այդ 101-ի նախորդին, որովե ագրեսիվ, այս պիրիոդը շատ լավ էր
հուսափելու համար, բայց արդեն մենք այդ պիրիոդը բաց թողեցինք։ Հիմա Եվրազեսը քանդվում ասում են Իրան-Իրան, ինչպես ասում են, մենք այստեղ խնդիր ունենք պահը որսալու, բայց տեսեք ինչա, խնդիրը կա, պիտի պահը որսաս, իշխանությունները չեն որսում, հանրությունը չի որսում, քաղաքական ուժերը ընդհանրապես չեն որսում, ով էլ որսում է, ինքը գտնվում է հպարտ միայնության եւ հպարտ փոքրամասնության մեջ։ Եվ այդ չորսացողների մեջ հարց է տալու, ունեք ես ինքսից հարց եմ տալիս, այս պետությունը ո՞նց է պահպանվում, եւ պատասխան ունեմ, կոնսպիրոլոգիական պատասխանատա, ուրեմն դա ինչ-որ մեկին շատ պետք է ունենալ այնուամենայնիվ մուսուլմանական տարածքում խիստ մոնոէթնիկ եւ խիստ քրիստոնեական պետություն, իսկ ես այդ քրիստոնեականը չեի զգում, բայց իմ ընկերուհին լե երկար ժամանակ միջազգային կազմակերպություններում աշխատում էր Բաքվում եւ ուրեմն արդը որսած եւ եկավ Երևան, ասաց գնամ զբոսնեմ, ասի գնամ ուրեմն եւ Բասյան գնաց զբոսնելու ու եկավ եւ սիմի ֆրազ ասաց բան apparently a Christian city հաստատ քրիստոնեական քաղաք է, ասացի ինչի՞ս, ասում է չկա, ասում է այդ բանը կենթանական վնասը տղամարդկանց աչքերում, չկա այդ վախորած բանը, քայլքը, շարժը, չկա, ասում է այնտեղ գուցե ավելի շքեղ լինի, բայց հա ես հասկացա, որ այո, ինչքան են մենք փորձենք դա միտքի դրա դեմ պայքարել, իսկ քրիստոնեական արժեքներից ամենակարևորը դա ազատ կամքն է, ուրեմն քրիստոնեական արժեքներից ոչ թե ազատությունը, սխալ եմ ասում, այդ հետո եկավ, դա ազատ կամքն է, որ մարդ ազատ է գործելու իր խղճի, կամքի եւ բարոյականության համաձայն, այդ ազատ կամքը դա ինքնագիտակցող մարդու հատկանիշն է, իսկ ապահովությունը դա հրահանգավորվող մարդու հատկանիշն է, հրահանգավորվող մարդ ուզում է իրեն հրահանգավորել դեպի տեղ այնտեղ գնա, որտեղ ապահովա, չի ուզենա, ասում եմ էլի, ոչ մեկին նեղացնել, բայց բան ասենք, երբ որ դու հոտը քշում ես փարախ, հա, փարախում ապահովա, բայց միշտ կա ասենք վտանգ, որ հրդեհի կտան, բան, եւ ինչով է տարբերվում մարդկությունը ընդհանրապես կենթանական հանրույթից, նրանով որ կենթանական հանրույթը չի ինքնագիտակցում, ընդհանրապես հնարավորություն չունի, իսկ մարդկային հանրույթը դրա հնարավորությունն ունի եւ այնքան ահավոր է, որ չի օգտագործում այդ հնարավորությունը։ Հանրույթները ընդհանրապես այդ հնարավորությունը որսում են եւ նմանատիպ երկարաժամկետ խնդիրներ իրենց առջեւ դնում են իդեմես տվյալ հանրույթում գործող ձևավորվող ընտրախավի, ասենք թոյմին ասում էր ստեղծագործ փոքրամասնության, հիմա մեզանում այդ ստեղծագործ փոքրամասնությունը ձեզ կա, գիտեք, մի շատ լավ, քանի որ լավ տեղյակ եմ այսպես Հայաստանի ներքին, այսպես underground կյանքին, ինձ ապշեցնում է, մեզ մոտ լավ պոեզիա կա, ես մոտ սկսել է ձևավորվել լավ պոեզիա, մեզ մոտ ինչ-որ երեխեքը ֆիլմեր են նկարում, մեզ մոտ մարդիկ կան, որոնք փաբեր են բացում, բարդերը երգում են, ինձ բոլորովին դուր չեկող երգեր, բայց ինչ սարսափելի դուր է գալիս է փաստը, որ նրանք այդ երգերը երգում են, հասկանում են, տարբեր է ասենք, բան, այնպես ճաշակի հարց չի փաստի, մշակութային փաստի կայացման հարցն է։ Ինչ վերաբերում է ինչին, որ դուք ասում եք ստեղծագործական էլիտա, մենք դա չենք ունեցել, մենք ունեցել ենք սպասարկու ստեղծագործական միավորումներ, տեսեք, ինձ դա ապշեցրեց դեռևս, երբ որ ես 16 տարեկան էի, երբ որ սկսվեց այդ, բացեցին, չէ՞, շլյուզները, սովետական միությունը քանդվեց եւ պարզվեց, որ բոլորը գրել են, ինչպես ասեն ռուսները, в стол, այսինքն գրել են վեպեր դիսիդենտական, բան, իրանց համար, իրանց հոգու համար, ու դրել են այնպես մի օրվա համար, չգիտեմ որ օրվա համար, բայց դրել են, նկարել են, եկան, բացվեց տարածքը, պարզվեց, որ հայերից մեկ, ոչ մեկը ոչ մի բան չի գրել իր հոգու համար, իր խղճի համար, իր, չգիտեմ, իր ռեալիզացիայի համար, ամեն ինչ արվել է, որ հոնորար ստանան, այսպես ասած, սպասարկեն, ռեալիզացվեն, եւ եթե անգամ իբր թե ինչ որ ընդվզել են, երբ որ մեկին ասում, ասում մենք չարենցից հետո ընդվզող տենց չենք ունեցել, որտեւ ով որ իբր թե ընդվզել է, չեմ ուզում նույնիսկ անուններ տամ, որտեւ դե հանգուցյալներ են արդեն չարժի աճյունը պղտոր, որտեւ չարենցը իրավան մահարին չարենցը, նո այդ Ստալինյան պիրիոդն եմ ասում, իրենք իրավամբ ընդվզեցին, իրավամբ պատժվեցին, եւ շատ վատ, իսկ ինչ վերաբերվում է մնացածներին, այն
խղճեր է բանկում։ Այդ գրքերը հրատարակվում են հսկայական տիրաժներով, ստանում են մեծ հոնորարներ, եւ այդ կսմիտները, որոնք կային այդ պոեզիայում կամ այդ արձակում, դրանք թույլատրված կսմիտներ, այսպես սովետական կսմիտների շարանն են, դեպի սովետն են։ Վարկանիշի հարցուներ, չէ՞, դու ցույց տար, որ մեզ մոտ էլ կա, տեսնում եք, այլախոհություն, մենք էլ ենք թույլ տալիս։ Բայց սարսափելի էր այդ կոգորտան, որ ուղղակի դուրս հորդեց ռուսական դաշտից, այնտեղ Օստրով Կրիմը, եթե հիշում եք, Աքսիոնովի, Բանդիտի Արմատը, դրանք բոլորը հայտնվեցին։ Վրացիները ինչպիսի մի հսկայական ժառանգություն ցույց տվեցին դիսիդենտական թակուն գրված գրականության։ Ոչինչ, ոչինչ, վատա։ Դա նշանակում է սպասարկու լինելու կոմֆորտը գերազանցել է ստեղծագործ մարդու ցանկությանը։ Եվ գուցե դա նրանից է, որ մենք ունենք ադապտացվելու ֆենոմենալ ունակություն, որովհետև ընդվզելը հենց դա չադապտացվելու հայտը, չէ՞։ Իսկ մենք ադապտացվելու ֆենոմենալ ունակություն ունենք։ Բանը Հեգելը ասում էր, որ եթե հատիկը չընդվզի, հողի դեմ ինքը երբեք չի ծաղկի։ Հենց ընդվզելն է դա գերագույն ադապտացիան։ Չկա ավելի մեծ ադապտացիա, քան ընդվզելը։ Ոչ ոք դա չի հասկանում, բայց իրականում դա է մարդուն տալիս։ Եվ ընդհանրապես ամեն ինչի դիալեկտիկա է, պրոցևնիոնի պապրիոշ, ոնց ասում են, այդ, երբ որ ընդվզում ես, դա է լավագույն ադապտացիա, որտեղ ընդվզվելու մեջ դու աճում ես, երբ դա հարմարվում ես, միջավայր է ամեն վարկյան զարգանում, այն էլ 21-րդ դարում։ Արդեն չգիտեմ ինչ կլինի վաղը, գուցե մեզ մի անգամից տեղափոխեմ Մարս, արդեն 50 ընտանիք տեղափոխում են Մարս։ Եվ չի կարելի 21-րդ դար մտնել սայլային հոգեբանությամբ, ընդ որում սայլային հոգեբանության մարդիկ, չգիտես ինչի, շատ լավ տարբերակում են ջիպերի տարատեսակները, իրանք շատ լավ գիտեն ու կարբյուրատորն եւ այլն ոնց պետք է քշվի։ Այսինքն, եթե դու քո նյութական հիմքը դնում ես մոդեռն բաների վրա, հիմքերի վրա, ապա դու ո՞նց քո ուղեղային եւ մտածողությունը թողնում ես մոտավորապես հայկական 14-րդ դարում եւ ասում ես՝ մեր ավանդույթները 14-րդ դարի ավանդույթներն են, եւ եթե հանկարծ ինչ-որ մեկը բան ասում, ասում ես՝ մեզ բան են արել, մեզ կոտորել են, մեզ կոտորել են, բան, սինդրոմ կա, չէ՞։ Եթե զոհի սինդրոմը, դա կարևոր բան է, ես չեմ ուզում հեռու եմ դա մազոխիստ ասելուց, բայց զոհը գիտեք ով է, զոհը երկու տարբերակ ունի, կամ ինքը զոհվում է հանուն ուրիշի, քրիստոնեական բանն է, դու զոհվում ես, այդ նույն վերածնունդն է, էլի, այդ ընդվզումն է ու հավերժաբար հիշվում ես, Քրիստոսի դեպքը ձեզ օրինակ, զոհվեց ու ասում է, բոլորին դեն զոհվել, որովհետև արդեն հավերժական է ու հավերժական է։ Կամ դու զոհում ես, այդ մատաղացու գարի սինդրոմը, հա, այդ, բայց եթե դուք հիշում եք նույն աստվածաշնչի մեջ, գարին, որ մատաղենանում, բանը, այսինքն, որ դնում են, այդ երեխան չի, տեղ գար են դնում, մարդը զոհության սինդրոմին պիտի վերաբերվի ատելությամբ, այսինքն, այն միտքը, որ ինքը զոհանա, պիտի ատելությամբ իրենից վանի։ Ո՞տեղ է միտքը, ընդհանրապես փակումը նրա ստեղծագործ կամքի բոլոր ճանապարհները, բայց չէ, ազգովի մենք այդ զողողության կերպը ընդունում ենք, քաշում ենք մեր վրա միջով։ Եվ որպեսզի հիմնավորենք դրանով ստեղծագործ կամքի բացակայությունը, մեր չռեալիզացնելը դրա։ Գիտեք, նաև այստեղ ստեղծագործական կամքի բացակայության խնդիրը, ասում եմ, միշտ բանը ամբողջները չէ որ որոշել։ Դուք հնայեք ինչ էր կատարվում։ Եսս հիմա օրինակ ասեմ, ասենք սպանում են բանում Ֆլորենցիայում ժանտախտը բանն է, Ֆլորենցիայի կոմունան տարբեր բաներ է միջոցառումներ է ձեռնարկում, միջոցառումների մեջ բաներ ես կարդում ձեռագրերը, Դանթեի ասում է կյանքի լեկցիա, Դանթեի կյանքի մասին, հաճախել է ժանտախտի ժամանակ 4000 մարդ, այսինքն 4000 մարդը գնացել են այն լեկցիայի, դա լիքն են, ասա, գներեք 400, այդ 400 մարդը գնացել են այդ լեկցիայի, դա այն ստեղծագործ համերտն է, որից եթե կեսն էլ ժանտախտից մահանա, այնքեսը արդեն մղում առաջ խնդիրը, կամ ասենք բանը, կովբոյական արևմուտքում,
որտեղ բոլորը լինչի դատաստանը մոլ է գնում, կախում են բոլորին, բոլորի սպանում են, վեր են կենում եւ խոսում են մարդու իրավունքների մասին։ Այսինքն պրոգրեսիվ էլիտան պիտի հանդես գա ծրագրով։ Ուր է ծրագիրը։ Ուր է պրոգրեսիվ էլիտայի ծրագիրը։ Այո, այո, ոչ սյալ հրահանգավորվող մեծամասնությունը ուրիշ ճարչունի նա պիտի ենթարկվի ուսյալ ինքնագիտակցվող փոքրամասնությանը։ Իսկ էստա դուք ասում եք իշխանություն ընդդիմություն։ Բոլորը այնքան հավասար են, բոլորը այնքան հավասար են այն պլանով, որ ասենք բանը, մեր ընդդիմությունը ասում եմ, ես ընդդիմություն չեմ, ես այլ ընտրանք եմ։ Այլ ընտրանք ինչի՞ն։ Ես ոչ իշխանական ուժ եմ։ Բանը, այսինքն այդ ասում եմ, քաղաքական շրջանցման բառապաշարը։ Հենց դրա հետ կապված մի փայլուն օրինակ կա։ Բրիտանական քաղաքական ավանդույթի մեջ կա մի հասկացություն, որ կոչվում է loyal opposition, հավատարի ընդդիմություն։ Եվ առաջացել է 17-րդ դարի վերջին, 18-րդ դարի սկզբին, եւ իմաստը հետեւյալն է, քաղաքական ուժը վարում են ինդիմատիր գործունեություն, բայց գլխավորապես կառավարությունը ընդհանուր կարող է պահանջել վարչապետի հրաժարականը, բայց երբեք չպետք է վիճարկի թագավորի իշխանությունը։ Դա կոչվում է նաեւ King's Party։ Հիմա տեսեք, երբ որ Հայաստանում այդ հորինվեց այդ արտահայտությունը ոչ իշխանական ուժ։ Դուք դա հիշեցիք։ Ես դա հիշեցի։ Եվ զարմանալիորեն ես որևէ մեկի մոտ այդ անալոգիաները չգտա, հետագայում ես ինքս հոդված գրեցի դրա մասին, բայց հիմա չգիտեմ հորինողները արդյոք իմացել են դրա մասին, թե չեն իմացել, բայց ստացվեց հենց դա, որովհետև այդ ոչ իշխանական ուժերը ըստ էության պահանջեցին գլխավորապես կառավարության վարչապետի հրաժարականը։ Եվ երբ որ վարչապետը փոխվեց, նրանք դա վերագրեցին իրենց որպես հաղթանակ, բայց երբ որ արդեն ժամանակը եկավ եւ չգիտեմ ինչ դեպքերի վերումով գուցե արդեն Բարգավաճ Հայաստանը սկսեց փոքրիկ ինչ-որ ձևերով վիճարկել արդեն թակավորի իշխանությունը գուցե, այդ ժամանակ մենք տեսանք ինչ արեցին նրանց, որովհետեւ ըստ էության նրանք նախատեսված էին լինելու հենց այդ King's Party-ն, չէ՞, թակավորի կուսակցությունը։ Ձեզ մի բան ասեմ, հա, որ եթե դու ու բանը այդ King's Party-ն, որ ասենք քննադատում կա, ասենք քննադատում էր կառավարության գործունեությունը։ Ինձ մի բան է հետաքրքիր, այդ գործունեությունը ինչ պարամետրերով է քննադատում։ Այսինքն, եթե դու քննադատում ես մի բան, դու վստահ պետք է այդ բանը չանես ինքդ։ Այդ պարամետրը դա պարտադիր է, եթե ես ասում եմ, որ մեկը փնթի է, ենթադրվում է, որ ես մաքրասեր եմ։ Եթե ասում եմ, որ մեկը տգետ է, ենթադրվում է, որ ես գրագետ եմ։ Այդ չափանիշների բացարձակ բայակը բացակայությունը երկուստ է։ Այդ խառնի ճանճ են, կասեն ֆրանսիացիները, պելմելը, բերում է դրան, որ ես շատ հեռու եմ այդ King's Party-ի դափլիները տալու որևէ մի ուժի, ներառյալ նաև իշխանական ուժի, King's Party ունենալու համար դու պետք է ունենաս monarchy։ Ես կուզենայի հիշեցնել, որ այն պերիոդը, որի մասին դուք ասում եք, Անգլիայի ֆենոմենալ ծաղկման պերիոդ է։ Իսկ այդ ֆենոմենալ ծաղկման ընթացքում կարելի է մի քիչ էլ, այսպես ասած, թակավորի պաշտպանել, որտեղ դու տեսնում ես, դու տեխնոլոգիական առաջին տեղում ես, սոցիալական ապահովության առաջին տեղում ես, այնտեղ բանը տերիտորիա տաճում է, անհավատալի նավատոր մտել սարսափի պատճառում ողջ աշխարհին, այդ մի քիչ էլ կարելի է բան անել, սիրել թակավորին, էլի, նույնիսկ loyal party leader։ Ես ուզում եմ այստեղ նայեմ, թե ասենք, բան, ինչ է արվում ընդհանուր առմամբ։ Երբ որ տեսեք, երբ որ Պուտինի 200 միլիարդի մասին հրապարակվեցին, տեղեկություններ, որ մի օր Թամսուն տեղաբան հրապարակվեցին, ասի դա է շուտը մի հատ հարց չի տալիս, որովհետև Ռուսաստանի ֆինանսական ճգնաժամը եւ դու այդքան անձնական գումարն ես, չես ուզում ներդնել Ռուսաստանի բարձրացման գործին, որովհետև նույն Անգլիայում, երբ որ հանկարծ կրիզիս էր լինում, Treasury-ն թակավորը բացում էր այդ բոլոր գանձարանները, օրեր կային նիսկ, որ աղքատները գալիս են գանձարանից վերցնում են ինչ ուզում են, ինչքան ուզում են դեր շորահագուստային։ Այսինքն այդ բոլոր բաները պետք է ապեն, չէ՞, անպայման։ Իսկ այստեղ սոցիալական ապահովություն, ինչ որ մեկին պիտի տա 21-րդ դարում, չէ՞, այդ բոլոր դեպքերը, անցքերը, որի մասին մենք խոսում ենք, դա շատ վաղուց էր։ Հիմա օրինակ ասենք, եթե հավատացնում եմ ձեզ, եթե Բրիտանիայի վարչապետը կամ չի ինչ-որ մի բրիտանական քաղաքացու, ցանկացած բան ունենց, էլի, ոչ էմիգրանտ առաջին սերնդի մեջ,
երկրորդ ցերունդ է, որտեղ արդեն փողում ամտածողությունը։ Եվ ասի ես ուզում եմ քեզ մեքենա տամ նվեր։ Նակաս ինչ ես դու վիրավորում այս արժանապատվությունը։ Ես չեմ ուզում մեն նվեր մեքենա, ես ինքս իզորում աշխատել մեքենա։ Այդ դա է ամբողջ խոսքը։ Մեխանիզմների ճշգրտվածությունը, ով աստանում ինչ ինչի համար, որ աշխատանքի համար, որ պրոֆեսիոնալ գործառույթի համար։ Հայաստանում չկա այսքան, այսքան մի հատ պրոֆեսիոնալ գործառույթի գնահատական չկա։ Խոսցինք մենք ավանդույթների, ստերեոտիպերի մասին, որոնք որ պիտի ստեցենք իրոք կոտրեն երիտասարդները։ Եվ տեսեք, մեր չեն չպիտի կոտրեն, կոտրում են։ Ահա, անխնա։ Տեսեք, աստորեն ելնելով նրանից, որ դրանք բայց դանդաղ են դերևս ընթանում, հա, մենք մենք պետությունը ղեկավարում ենք եւ մասնակցում ենք մեր պետությանը մեր ավանդույթների պրիզմայով։ Ես դիտեցի ձեր վերջին հարցազրույցը, եթե չեմ սխալվում, դա վերջինն էր, որտեղ դուք ասում եք, որ այ մենք ընտանիքի պրիզմայով ենք պետությանը, մեզ թվում է, թե նույն ընտանիքն ենք ղեկավարում։ Հիմա հայկական ընտանիքը, այդ ավանդական կոչված ընտանիքը մի շարք ատրիբուտներով ներկայի համատեքստում հակապետական է։ Եվ մենք այդ հակապետական արտահայտության մեջ շատերը գտնում են շատ վատ, ինչպես ձևակերպում, բայց դա վիրավորական չէ։ Դա բարձր չի համընկնում պարզապես։ Պետությունը եւ ընտանիքը չի համընկնում։ Հիմա եթե մենք վերցնենք, որ երիտասարդները պիտի այդ ստերեոտիպերը կոտրեն, հետո պիտի ձևավորվի քաղաքական ավանդույթ եւ այլն, այսինքն դու կարծում ես, որ մոտավորապես ըստ ձեզ, իհարկե դա մի քիչ նման կանխատեսումները մի քիչ անշնորհակալ բան են, բայց ըստ ձեզ որքան ժամանակում կհաջողվի մեզ ստեղծել։ Քո ճշգրիտ հաշվել եմ։ Հա, հիմա ասեմ ձեզ ոնց է։ Չկա չես աշխարհում մի բան, որ չունենա մշակութային նախադեպ։ Պատմությունը դա ցիկլ է, որ սարկալում է մշակութային կորերով։ Հիմա նայեք, Ռուսաստանի բարձրացումը սկսվեց երբ, այսինքն Ռուսաստանի մշակութային և դեմոկրատական բարձրացումը, ափսոս բոլշևիկները խանգարեցին, թե չէ Ռուսաստանը շատ մեծ երկիր էր դառնալու հավատացումը, շատ մեծ վատ ծրագիր է Ռուսաստանի հանդեպ կիրառված։ Ցարսկասիեսկի լիցեյով, որտեղ դուրս եկան Պուշկինը, Խելբեկերը և այլ և այլ դեկաբլիստները, այդ էլիտան, կառավարող էլիտան, Անգլիայում սկսած շատ ավելի շուտ, գիտեք ինչից, բանից, գիշերօթիկ դպրոցներից, որտեղ հավաքում էին ազնվատող տղաներին լիցեի այդ բանով, և այնտեղ դաստիարակում պետության համար։ Հետո Ֆրանսիայում նույն ձևով եղավ այդ գիշերօթիկ դպրոցները, որտեղ սովորում էին այդ ազնվական և կիսաազնվական տոհմերի տաղանդավոր երեխաները։ Երբ որ Հայաստանում բացվեց Դիլիջանի դպրոցը, ես ասի, թե գնաց մի 30-ից 40 տարի հետո, եթե այս սերունդը կարողանա պետականությունը մի կերպ պահել, իրենք արդեն այդ պետակբանը գտան նոր հնչեղություն, որտեղ դա այդ լիցեի կրկնակն է, այնտեղ մնալու և այլև այլ կապ չունի, եթե մշակութային ստրուկտուրան իրենք կայացնում է, թո ոչ մեկին չվախեցնեն այդ զուգահեռները, այդ հարմատությունները, ֆունկցիան նույնն է, դրա համար հաշվել եմ 30-40 տարի հետո, իհարկե միանշանակ, ուղղակի այդպես է, նույն ձևով էլ ասեմ ձեզ, պոեզիայի զարգացումն է, այսինքն Անգլիան այն առաջին համաշխարհային պատերազմի նախորդին ուղղակի ոռնում էր ստագնացիայից, ճգնաժամից, այդ պատերազմի մոտալուտ խնդիրներից, պոեզիան հանկարծակի այնպիսի մի ալիք տվեց մշակութային, որին հետևեց պետական զարգացման ալիքը։ Նույնը եղավ, ասենք, էքզիստենցիալ գրականության հետ Ֆրանսիայում, հիմա Հայաստանի այդ պոեզիան, այդ լիցեի հիմնադրումը ինձ շատ հույսեր են մեծ ներշնչում։ Մեր խնդիրը ուղղակի Ռուսաստանը արևմուտք խաչողիներում պետությունը չկորցնելն է հերթական անգամ, նույն Բյուզանդիա, Պարսկաստան խնդիրն է, էլի հերթական անգամ չկորցնենք, ամեն ինչ կկայացնենք։ Շնորհակալ եմ։ Եվ այս գեղեցիկ ու լավատեսական նոտայի վրա մենք ձեզ հրաժեշտ ենք։